Կար։ Լիա, բարև Լիա։ Բարև։ Ո՞նց ես։ Է, որ կայեմ անում, ո՞նց պետքա լինեմ։ Ոյս, ես էլ առավոտվանից տնեն եմ ակրում, նոր բրծա։ Հա։ Դե Լիա, նարի կոֆե խմենք, էլի առավոտվանից կոֆե չեմ խմել։ Հա, հա, տեսա կտնեմ կգամ, լավ։ Դե, այ, սպասում։ Հորս ծավում ա։ Ոչ ինչ պալես, գնաս ու կարակ կանց։ Երեխու փորը ցավում էր ու ուղարկեցի զուգարան։ Բախետ երեխուն լավ չես նայում։ Բա ես երեխեն ծեն տալի։ Հա, Լևոն, Լևոնիկ, չեմ հասկանում ինչ ես ասում, արի ստեղ ասա։ Լևոնիկ, Мам, пахца.